Ուշադրության կենտրոնում է քրիստոնյան եւ պատերազմը։ Պատերազմը սկսելու ժամանակվանից հաճախակի սոցիալական ցանցերի այս հարթակներում սկսեցինք նկատել տարբեր խոսակցություններ, որ վերաբերվում են քրիստոնյաներին, ինչպես պիտի քրիստոնյաները վարվեն, եւ ուզեմ սկսեմ նախ մի այսպիսի տարածված տեսությունից, որ տարածվում են տարբեր հարանվանությունների ներկայացիչներ, եւ խոսքը գնում է հետեւյալի մասին, որ մենք որպես ազգ պիտի զղջանք, ապաշխարենք եւ ծամապահությամբ եւ աղոթքով գանք Աստծո առաջ եւ ներողություն խնդրենք, այսինքն պիտի ասեմ ակնարկելով, բայց իրական ակնարկ չի, շատ ուղիղ խոսքա, թե ինչ որ մեծ սխալ են գործե, կարծես մենք Իսրայելի ժողովուրդն ենք, Աստծո առաջ մեղք են գործե, ու դրա համար պատիժ ենք կրում, պատերազմը մեր համար պատիժ է։ Ես համաձայն չեմ սրա հետ, բայց կուզեմ նախ ձեր կարծիքը լսեմ, Տերաշ։ Ասացի մեջ, եթե դա մեղադրանք է և ճշմարտություն կա, բայց նաև կարծում եմ, որ եզրահանգումը ճիշտ չէ, որովհետև նախ երևի վերջից սկսեմ, Աստված չի պատժում իր ժողովրդին, այլ մենք մեր սխալ ճանապարհներով կարող ենք պատժի արժանանալ, իսկ ապաշխարությամբ, ծոմապահությամբ, աղոթքով ավելի մաքրվելու, սրբվելու ճանապարհը քրիստոնյայի համար, եկեղեցու համար ամբողջ կյանքի ընթացք է, ոչ թե միայն այն պահին, եւ որ կարծում ենք, թե Աստված պատժում է մեզ։ Այդ է ճշմարտությունը, որ ասացի, որ կա մեջը ճշմարտություն, որովհետև պայքարը քրիստոնյայի միայն արտաքին պայքար չէ, նախ եւ առաջ ներքին պայքար է, իր ամբողջ կյանքի ընթացքին, այո, ծոմապահության, աղոթքով, ապաշխարության պայքար է, եւ այդ պայքարը սկսում է ներսից եւ դուրս է գալիս եւ ընդհանրանում է ամբողջ եկեղեցու համար, ամբողջ ժողովրդի համար, իսկ պատժի մենք ենք հասնում, այսինքն եթե համեմատենք, ինչպես որ համեմատեցիր Իսրայելի ժողովրդի հետ եւ այսօր քրիստոնյա մեր ժողովուրդը, եթե հին կտակարանի մեջ նկարագրվում է, թե ինչպես Աստված պատիժ է ուղարկում, այսօր այդ նույն ձևով պատիժ ուղարկելու այդ տեսարանին չենք կարող եզրակացնել, որ դա է, այլ մենք պարզ անհատը, եւ որ սխալ ճանապարհների է գնում, հասնում է պատժի հետևանք, բայց այո, հետևանք սխալ ճանապարհների, հետևանք անմաքուր, անսուրբ ապրած կյանքի, օրինակները շատ կարող է լինել, մեկը կարող է իրեն տալ արբեցության, դառնալ ալկոհոլիկ, եւ դա ոչ թե Աստված իրեն պատիժ ուղարկեց, այլ պատիժը ստացավ, որովհետեւ իր սխալ ճանապարհը ընտրեց։ Նույնն էլ այս դեպքում կարծում եմ, որ մշտապես մեր ժողովուրդը, բոլոր քրիստոնյան են նախ անհատապես եւ հետո որպես համայնք, որպես ժողովուրդ, որպես եկեղեցի, մեր ամբողջ ընթացքը պիտի ապաշխարության ընթացք լինի, որովհետև այդ ապաշխարությամբ նախ ներքուստ ենք մենք զորանում, և երկրորդ, եւ որ սրբության կյանք ես ապրում, եւ որ ճիշտ կյանք ես ապրում, եւ որ Աստվածը հաճո կյանք ես ապրում, նաեւ որպես ժողովուրդ, որպես եկեղեցի, որպես պետություն ես ամուր լինում, որովհետեւ ամուր կանգնածես այն հիմքերի վրա, որ կոչվում են արժեքներ, ճիշտ արժեքներ, համամարտկային արժեքներ, քրիստոնեական արժեքներ։ Պատժի մասը ուզում եմ մասնավորեցնեմ, երբ ասեցի համաձայն չեմ, հենց պատժի մասի հետ համաձայն չեմ, սակայն ու նշեցիք, որ աղոթք, ծոմապահություն, սրանք էական մասն են մեր պայքարի հոգևոր կյանքի, և որը որ նաև արտահայտվում է, սակայն դրան էլ են մեղադրանք ներկայացնում, ասելով, թե այս ժողովրդական լեզվով ասած նեղ վիճակին աղոթքով ինչ պետք անեք, աղոթքը ինչ կարող է փոխել։
Գիտեք, նախ երբ որ ասում ենք աղոթք, հասկանանք թե ինչ է աղոթքը, աղոթքը բազում բացատրություններ ունի, բայց ամենատարածվածը Սուրբ Նարեկացու ասած, որ սրտի խորքերից խոսք է, չէ Աստծո հետ, այսինքն ամենադժվարին պահին ամենամոտիկին կարիք ունես, եւ այս դեպքում դա ինքը Աստված է, առանց Աստծո հետ հաղորդակցության ոչինչ չի լինում։ Այս դեպքում մասնավորաբար, եթե մենք լուրջ խնդիրների առջև ենք, նախ եւ առաջ պիտի աղոթենք, բայց աղոթքի գաղափարն էլ շատ կարեւոր է հասկանանք, որ գոնե երեք բան առանձնացնենք։ Առաջինը անհատական աղոթք, երկրորդը ընդհանրական աղոթք, որը որ շատ-շատ կարևոր է, ընդհանրապես հայոց պատմության մեջ մշտապես սա եղել է, դժվարությունների պահին միշտ եկեղեցին համախմբել է հավատացյալներին, որ ընդհանրական աղոթք կատարվի և ժամանակի առումով, ասենք հարատև կատարվի, և երրորդը, որ ընդհանրապես հիմա չի խոսվում, բարեխոսական աղոթքներն են։ Իրապես, երբ որ մենք կարդում ենք մեր աղոթքները, մեր հայրերի գրականությունը, տեսնում ենք, թե ինչքան դեր է տրվում, ասենք, Աստվածամոր բարեխոսությանը, ինչքան դեր է տրվում օրինակի համար սրբերի բարեխոսության, օրինակի համար այսօր Սուրբ Հովհան Ոսկեբերանի տոնն է, մեծագույն բարեխոսն է, նաև ինչու՞ չէ, տարբեր ազգերի մեծ գործ է կատարել անձը, և մեր եկեղեցին մասնահատուկ տոն ունի իր համար, ուրեմն նաև հենց սա է կարևոր, որ ոչ միայն մենք փաստորեն, ինչպես Տեր Հայրը ասես, չէ, հոգևորը կայանավ ես դեպքում, հոգևորի մեջ խորանանք ու հասկանանք, որ աղոթքը պարտադիր է, բարեխոսական աղոթքները հայցելը պարտադիր են, ընդհանրական աղոթքներ ունենալը պարտադիր են, օրինակ Սրբազանը նախոր շաբաթ ժամանակ դրեց ժառավոտվա 9-ին, կեսօրից հետո 3-ին, 3:07-ին աղոթքներ, կարևոր է, որ նույն ժամին միասնաբար աղոթենք, որովհետև այդ աղոթքը բռունցք է, և պատահական չի, որ հենց նույն Պողոս Առաքյալը աղոթքի մասին ասում է իմ հետ պատերազմեցեք ձեր աղոթքներով, միասնաբար Պողոս Առաքյալը հրաշք էր, բայց միևնույն ժամանակ ինքն է ասում, որ մենք էլ ուզում ենք Ռոմեացի 15-ի մեջ, որ իր հետ պատերազմենք աղոթքները, ուրեմն սա շատ կարևոր է, մյուսը ծոմապահությունը նույնպես, հստակ է, նորից մեր նշեցինք, չէ, նինվեացիների պարագան, այս սրանք շատ-շատ կարևոր են, բայց գիտեք հարցը ինչ է, որ այսպես դուք հարանվանություն ասեք, ես կասեմ աղանդավոր, բառը ճիշտ դա է, ուրեմն երբ որ աղանդավորները հակադրում են մեկը մյուսին, աղոթքն ու ծոմապահությունը հակադրում են գործնական քայլին, կամ ընդհակառակը գործնական քայլ են ոմանք տեսնում ու աղոթքն ու ծոմապահությունը չեն ուզում տեսնել, պարտադիր չի, պետք չի իրենց տարանջատել, իրենք միասնական են, իրենք մեկը մյուսին լրացնող են, սա շատ կարևոր է, որ հասկանանք։ Վերջերս այսպես հայտնի երիտասարդ աղանդավոր համացանցում աղմուկ բարձրացրեց, որտեղ նկար էր տեղադրել ծնկաչոք ինչ-որ, սրահում մեծ սրահ է, հավանաբար ամերիկյան ինչ-որ այսպես եկեղեցու սրահում, ծնկաչոք մեծ բազմություն է, և դեմքով դեպի, չգիտեմ, հակառակ դեպի մուտքը սրահի, և վերնագրել էր, թե ծնկի, առաջիորեն չեմ հիշում, բայց ծնկի եկած եկեղեցին ավելի զորեղ է կանգնած բանակից, ինչ-որ այսպես մի բան, միտքը արտահայտելով, թե կամ հասկացնելով, թե սա ավելի հոգևոր պայքարը ավելի էական է կամ ավելի ուժեղ է, քան ֆիզիկական պայքարը, և անտեսելով պաստորեն զինվորների մեր նահատակությունները, պայքարը, այստեղ ինչ պատասխան կարելի է տալ սրան։ Ուալ, ամենամեծ սխալը այդ երկուսի իրարից առանձնացնելն է, մենք մշտապես մեր կյանքը արհեստականորեն, կամ որովհետև այդպես ավելի հեշտ է, բաժանում ենք երկու մասի, հոգևոր և ֆիզիկական, և մեծագույն սխալ է սա, որովհետև չի կարող քրիստոնյայի կյանքը երկու երես ունենալ, մեկ օր հոգևոր, մյուս օրը ֆիզիկական, սրանք իրար հետ են, այսինքն եթե, չգիտեմ, այդ նկարի տակ գրված լիներ, որ ծունկի եկած եկեղեցին հզոր, հոգևոր և զինված կամ քաջ բանակի հետ միասին անկոտրում է, որևէ մեկը խնդիր չէր տեսնի այդտեղ, բայց եւ որ մեկը մյուսին հակադրում ես, արդեն հակադրում ես քո կյանքը քո կյանքին, որովհետև նույն զինվորը խրամատում սահմանի վրա զենքը ձեռքին, իր աղոթքն է բարձրացնում առ Աստված, նույն հոգևորականը իր սևը հագին, զենքը ուսին, բաճկոնը հագին,
կանգնած է նույն զինվորի կողքին։ Այս սա է, որ մենք պիտի տեսնենք, եւ մեծագույն սխալը այդ երկուսը մեկը մյուսից բաժանելն է, որովհետեւ դու կարող ես քո հոգևորը ֆիզիկական առօրյայից բաժանել եւ կարծել թե հոգևորի մեջ ուժեղ ես, զորավոր ես, որովհետև երկար աղոտքներ ես անում ծունկի եկած, բայց իրականում այդպես չլինի, որովհետև մյուս կողմից ընդհատվում է այդ աղոտքը, ծունկի եկած տեղից ոտքի ես կանգնում, մոռանում ես այդ հոգեվիճակդ եւ անցնում ես ուրիշ կյանքի, կարծելով թե այն պատերազմը, որ մղում է զինվորը խրամատի մեջ, սրա հետ կապ չունի։ Ոչ, այստեղ սկսվում է եւ այնտեղ շարունակվում է։ Այս երկուսը մշտապես մենք իրար հետ պիտի տեսնենք եւ, ինչպես ասացի, անհատապես մեր անհատի կյանքի մեջ եւ նաեւ հավաքականորեն եկեղեցու ժողովրդի կյանքի մեջ։ Երբևէ քրիստոնյան կիրակի օրը չէ միայն քրիստոնյա, կամ եկեղեցում ծունկի եկած ժամանակ չէ քրիստոնյա։ Քրիստոնյան իր բոլոր պահերին, իր ապրած ամեն մի վարկյանի նույն քրիստոնյան է, նույն աղոթող քրիստոնյան է, նույն պայքարող քրիստոնյան է, այդ պայքարը կլինի հոգևոր պայքար, թե այդ պայքարը հոգևորի հետ միասին նաև ֆիզիկական պայքարի կվերածվի։ Նույն ծունկի եկած, Աստուծո առաջ ծունկի եկած եւ չարի առջև քաջորեն կանգնած նույն քրիստոնյան է։ Հիմա հետեւյալ խնդիրը, զինվորը, քրիստոնյա զինվորը, որ կանգնում է դիրքում կամ պատերազմի դաշտում եւ թշնամուն է սպանում, նաեւ սա մյուս տեսությունն է, որ հիմա սկսել են բարձրացնել սոցիալական հարթակներում, ոչ այդքան շատ, բայց տեսնում եմ, ուզում նաեւ սա էլ սրանել պատասխանը տրվի, թե ուզում կարդամ ավետարանից, իսկ ձեզ ես ձեզ ասում եմ, Քրիստոսի խոսքերն են սրանք, չարին հակառակ չկանգնել, այլ եթե մեկը քո աջ ծնոտին ապտակ տա, նման մյուսն էլ դարձրու, եւ եթե մեկը կամենա քեզ բռնադատել եւ քո շապիկն առնել, նրան քո բաճկոնն էլ թող, եւ ըստ էության այստեղ կարծես մենք քրիստոնյաներս Քրիստոսի խոսքին հակառակ են գնում։ Մեկ այլ տեղ էլ այստեղ նշում է, թե սիրիր քո թշնամուն եւ աղոթի քո թշնամու համար։ Ինչպես է։ Ախ, նախ ուզում եմ այստեղ շատ կարևորել, որ շատ տարածված է այս միտքը, բայց նախ հասկանանք, թե ինչու, որտեղից էս խնդիրը եկավ։ Հիմնականում, երբ որ գերմանական փիլիսոփայության մեջ կարդում ենք այս աթեիստական մտայնությունը, Շլայեր, Մախեր եւ այլն, Մարքս եւ այլն, իրանց գրականության մեջ հստակ են այս համարները, որոնք որ հատուկ ընտրված են հետագամ սովետական գրականության մեջ։ Զվարճալի աստվածաշունչ նման գրքեր կային, որ 100,000-ով տպում են, որ կոնկրետ համարները կոնտեքստից հարվում էին, եւ սրանք փորձում էին ցույց տալ, թե ինչքան, ասենք, քրիստոնեությունը պարտվողի կրոն է, թույլ կրոն է եւ այլ եւ այլ, այո։ Բայց խորքի մեջ նախ պիտի հասկանանք, թե կոնտեքստը ինչ է։ Կոնտեքստը լեռան քարոզն է, դուք մեջ բերեցիք 5-րդ գլուխը։ Եվ 5-րդ գլխի մեջ Սուրբ ինքը, հենց ինքը Քրիստոս խոսում է այս մասին։ Շատ հսկայական արժեք համակարգ է այստեղ ներկայացվում, բայց նույն կոնտեքստի մեջ նաև խոսվում է, օրինակի համար, խոզերի արջև մարգարիտները չքցել, որովհետև ասում է կտրորեն ու կգան քեզ կպատառոտեն։ Ուրեմն տեսեք, երբ որ անձը անդրադառնում է, ինքը ամբողջական պատկերը չի տեսնում։ Այստեղ խորքը հստակ է, որ խոսքը գնում է հոգևոր ներաշխարի մասին։ Այսինքն, մարդը ինքնին եկեղեցու հայրը, նույն Հովհան Ոսկեբերանի մեկնությունները, Մաթեոսի ավետարանի, որ ասում է, գիտեք ինչն է խնդիրը, ներքնապես չչարանաս։ Դու միշտ քո բարին եղի, բայց միևնույն ժամանակ մեջ են բերում այս օրինակ, երբ որ Սատանան Քրիստոսին փորձում էր, Քրիստոս չդրեց պարտվեց Սատանային, կամ թույլ չձևացավ, ընդհակառակը հաղթեց Սատանային։ Այսինքն նույն ինքը Քրիստոս ինձ օրինակ տվեց փորձության ժամանակ, որ դու պիտի դեմ կանգնես չարին ու պիտի հաղթես չարին։ Ու դրա համար մենք այսօր կոչում ենք զինվորյալ եկեղեցի, եւ հետաքրքրորեն սրբերի դասը կոչվում է ինչ։ Հաղթական եկեղեցի։ Մենք պարտվող չենք։
կամ զինվորես ու հաղթողես, ուրեմն սա շատ հստակ է, միշտ դրված եկեղեցու կյանքում ու դրա համար խորքի մեջ դարերի ընթացքում ամենահզոր պետությունները քրիստոնյա պետություններն են կամ քրիստոնյա ազգերն են, որովհետև իրենք ճիշտ են հասկացել կոնտեքստը լեռան քարոզի, ոչ թե մեջբերում են ընդունել, օրինակ Սաղմոսի մեջ 143 ինչ է ասում, Տերը իմ ժայռն է, ինձ Տերը սովորեցրեց պատերազմել, ձեռքերս պատերազմի սովորեցրեց, մատներս էլ ճակատամարտի, այստեղ եւ հոգեվորը կա եւ նաեւ իրականը կա։ Այսինքն ինչ է ասում Սաղմոս երգում, որ մշտապես մենք էլ ասում ենք, որ Աստված ինքն է նաև մեզ ցույց տալիս։ Նույն Պողոս Առաքյալը, երբ որ ասում էր սպառազինվեք Եփեսացիս 6-ում, սպառազինվեք, որպիսի չար օրը կարողանաք դեմ կանգնել չարին, ոչ թե պարտվել չարից։ Սա շատ կարևոր հանգամանք եւ արդեն սպառազինությունները կան։ Ընդ կուզում եմ ճիշտ հասկանանք։ Տերը, ես սպանության մասին կուզեմ միչեվ այդ կուզեմ մի քիչ ավելի մանրամասնել, որովհետև պարզհավատացյալի համար, մեր ժողովրդի համար շատ անգամ ավելի պիտի պարզացնենք, որ հասկանալի լինի։ Այն, ինչ որ նոր ընթերցեցիր ավետարանից, մեկ բառ կար այնտեղ, որ ուշադրություն պիտի դարձնենք, բռնադատել։ Եվ Քրիստոս ուղղակի մեզ տվեց ֆորմուլան հաղթանակի։ Եվ որ ասած, եւ որ մեկը բռնադատում է եւ շապիկը վերցնում է կամ քեզ ստիպում է մեկ մղոն քայլել, երկրորդն էլ քայլիր, սա հաղթանակի ֆորմուլա է ուղղակի, ոչ թե ինքնանպատակ խոնարհության, այլ ասում է այսպես պիտի հաղթեք։ Եվ որն է այդ հաղթանակը? Եթե մենք այսօր զենքով հաղթենք, բայց դիմացինը իր վերաբերմունքը չփոխի, դիմացինը ինքն իր ներսից չտեսնի փոփոխության կարիքը, այդ հաղթանակը ժամանակավոր է։ Բայց եթե որ Քրիստոս ասում է, եթե որ քեզ կստիպեն մեկ մղոն քայլել, երկրորդն էլ իր հետ քայլի, իրեն ցույց է տալի, որ պետք չունես դու ստիպելու, մենք երկուսս էլ մարդ ենք, եւ իրեն ցույց է տալի, որ ինքը ավելի լավ մարդ կարող է դառնալ, եւ որ ինքը զգա իր մեջ մաքրվելու, ավելի լավ մարդ դառնալու հնարավորությունն ու կարիքը։ Եվ ասում ես, արի, երկրորդ մղոնն էլ իրար հետ քայլենք։ Այսինքն քո պայքարը ոչ միայն նրան կանգնեցնելու համար է, նրա հարցակումը, նրա բռնադատումը նույն բռնությամբ, այլ ոչ բռնի կերպով նրան դաստիրակելու, ավելի լավ մարդ դարձնելու եւ խնդիրը լուծելու պայքար է։ Այսինքն այս պայքարը ոչ թե թուլության, այլ ընդհակառակը կրկնակի ուժ ունի, որովհետեւ ոչ միայն իրեն իր տեղն ես ցույց տալիս, որ չես կարող այլևս նույն բռնադատությամբ մոտենալ ինձ, այլ ցույց ես տալի, որ չես կարողանալ, եւ նաեւ ցույց ես տալի, որ հաջորդ քայլն էլ պիտի անես, որ քո միջից դուրս գա այդ չարը։ Այսինքն չարի դեմ պայքարը հենց այդպիսին է, ֆիզիկական եւ հոգեվոր։ Սկսում է հոգեվորից, որովհետեւ դու հաստատ ես քո ոտքերի վրա, որովհետեւ հասուն ես հոգեպես, որովհետեւ վստահ ես քո արժեքների վրա եւ կարող ես այդ երկրորդ քայլն էլ անել։ Ինչ վերաբերվում է պատերազմի ժամանակ, պատերազմը հենց դրա այդ հոգեվոր պայքարի, հոգեվոր պատերազմի ավելի նյութականացված վիճակն է, որտեղ եթե դու քո հոգեպես հասուն չես, քո արժեքների վրա հաստատ չես կանգնած, շատ հեշտությամբ այդ պատերազմը, որ մղում ես, արդար պատերազմից կարող է դառնալ հակառակը, եւ որ դու էլ դառնաս զավթող, ոչ թե արդար պատերազմ մղող։ Բայց եթե որ դու հաստատ ես քո հիմքերի վրա, արժեքներիդ վրա, դու գիտես թե ինչի համար է, դու գիտես թե այդ առաջին խոնարհությունը կամ կանգը ինչի համար է քեզ պետք, որովհետև հաջորդ պահին երկու քայլ առաջ պիտի գնաս, եւ ոչ միայն դու քո հոգեվոր այդ պայքարի մեջ ավելի պիտի հաստատվես, այլ նաեւ դիմացինին պիտի հնարավորություն ու առիթը տաս ավելի լավ մարդ դառնալու, ավելի լավ ժողովուրդ դառնալու, որպեսզի այդ խնդիրը լուծվի, ոչ թե սառեցվի։
Եթե կարելի այս կոնտեքստի մեջ շատ կարևոր հանգամանք կա։ Ինչ երբ որ մեջ ենք վերում Մաթեոս 5-ը, սա անհատական է։ Ծնոտիդ ապտակել, բաճկոնդ վերցնել, քեզ բռնադատել, քայլելու, սա իմ անձի հետակապվածուք է։ Եվ սա իբրև քրիստոնյա շատ ստորադաս է։ Բայց երբ որ արդեն մենք կարդում ենք նույն լեռան քարոզի 7-ն եմ ուզում, քանի որ մեջ բերեցեք Իսայել ես կարդամ։ Առաջի բառերը, որ Քրիստոս սկսում է, ասում է՝ «Մի տվեք սրբությունները շներին»։ Խոսքը այստեղ սրբությունների մասին է արդեն։ Եվ շարունակում է. «Եվ ձեր մարգարիտները խոզի առաջ, խոզերի առաջ մի գցեք, որովհետև դրանք ոտքի կոխան, որպեսզի նրանք ոտքի կոխան չանեն և դառնալով ձեզ չպատառոտեն»։ Ուրեմն, հանգամանքը այստեղ ուզում եմ շատ կարևորենք։ Մեկը կենցաղային հարցեր են, բաճկոն, հետը քայլել կամ նույնիսկ ծնոտին ապտակել, մյուսը սրբություններն են։ Ինչ է սրբությունը ինձ համար? Նախ եւ առաջ Աստված է։ Նա հետո դրանից հետո արդեն գալիս են ընդհանրականը, որը այս դեպքում հայրենիք է, ազգ է, մեր ամբողջ ժառանգությունը, որ մենք ունենք։ Հետո նոր դրանից հետո իշնում ենք ընտանիք, հետո նոր գալիս եմ ես իբրև անհատ։ Ուրեմն այստեղ խոսքը սրբության մասին ենք։ Հիմա երբ որ մենք խոսում ենք պատերազմի մասին, մենք հենց ոչ թե Մաթեոսի 5-ն ենք տեսնում, որ ինձ բռնադատում է, բաճկոնս վերցնում եւ այլ, այլ որ իմ սրբություններն է ինքը եկել ոտնահարելու, որ իմ սրբություններն է եկել բարի բունի մաստով պղծելու, եւ եթե ինքը եկել է իմ սրբությունները պղծելու, ուրեմն ես Տիրոջից ոչ թե թույլ է տալի տալ, Տեր ինձ հրահանգում է, որ ես պատը սպարեմ, որ ես պաշտպանեմ իմ սրբությունները։ Սրանք շատ կարևոր հանգամանքներ են, որ ուզում եմ չխառնենք իրար հետ։ Ցավոք սրտի մեր թշնամին վերջին քանի դարը նույնն է, թե իր առաքելության մեջ, թե իր նկարագրով, և կարծես այս ջանքերը, որ Տերը թելադրում է, այսինքն քայլել թշնամու հետ կամ բաճկոնը կիսել, եթե երբևէ մենք կարել ենք, ոչ մի ազդեցություն չի եղել և հասել է հիմա այն նորից, կրկնվում է այս շրջանը և հասել ենք նորից այն պահին, երբ որ կանգնել ենք նրա դիմաց և թույլ չենք տալիս, որպիսի մեր սրբությունները փղծի, բայց ուզում վերադառնալ այն հարցին, թե չոր սպանությունը մեղք է։ Շատ պարզ ու այսպես մակերեսային կարող է հնչել նրանց համար, ովքեր որ ապրում են քրիստոնեական կյանքով, բայց շատերի համար նաև սա նորից հակասություն է մեր հավատքի, մեր դավանանքի մեջ, ինչպես կարելի է սիրել թշնամուն և սպանել թշնամուն, կամ ընդհանրապես սպանել որից է մեկին։ Նորից պիտի վերադառնանք Հայկի ասացին, թե այդ պայքարը ինչի համար է, որովհետև եկել հասել է պահը, և որ այո, սրբություններդ պիտի պաշտպանես, քո պարտականությունն է, որ այդ վիճակին պիտի հասնես, որ կարողանաս դու քեզ նվիրել այդ սրբություններին, զոհվել այդ սրբությունների համար։ Չասացի, թե գնալ և թշնամուն սպանել, ջախջախել, զավթել քո սրբությունների համար, այստեղ հակասություն կա։ Եվ այստեղ տեսնում ենք, որ ուրեմն կնշանակի, թե երկու տեսակի պատերազմ կա։ Մեկը այներ, ինչ որ նկարագրվեց հենց նոր, որ դու պաշտպանում ես քո սրբությունները, այն ինչ որ քեզ շնորվել է, տրվել է, և դու պարտավոր ես դրանք պաշտպանելու, մյուսը զավթողական է։ Ուրեմն այդ սրբությունները նախ չունես, կամ չես յուրացրել, չես հասկացել ինչ ունես, և սրանք թողած գնում ես ուրիշին նեղություն տալու, ուրիշին զավթելու, ուրիշինը վերցնելու, ուրիշինը գողանալու, ուրիշինը ոչնչացնելու։ Սրանք երկուսն էլ պատերազմ են, երկուսի դեպքում էլ նույն գործողություններն են տեղի ունենում, բայց այս երկուսի նպատակները իրար հակառակ են։ Մեկը քեզ տրված, շնորված սրբությունները պաշտպանելն են, որ դու անձնազոհությամբ պիտի պաշտպանես, ինչպես որ մարտիրոսները, նահատակները, ինչի համար նահատակվեցին, որովհետև այո, հավատքի համար, այսինքն իրենց սրբությունների համար նահատակվեցին, այո, պատերազմ չէր, հրանոթներ չէին կրակում, բայց նորից նույն պատերազմն էր։ Այս դեպքում նույն սրբությունների պաշտպանության հարց է, որ մեր պարտականությունն է և ամեն մի քրիստոնյա պարտավոր է զոհվելու այդ սրբությունների համար, նահատակվելու այդ սրբությունների համար, ոմանց համար դա կլինի կյանքը կորցնել, մյուսների համար
կլինի ուրիշ նահատակություն, բայց նորից նահատակություն։ Ես անցյալ օրը քարոզի մեջ հենց դա խոսեցի եկեղեցում, որ նահատակություն պիտի լինի քո մասնակցությունը, որովհետև քո եղբայրը, քո քույրը այնտեղ իր կյանքը դրել և նահատակվել է։ Ուրեմն քո մասնակցությունը այնքան մեծ պիտի լինի, որ նահատակության չափ մոտենա, այո, մոտենա։ Այսինքն, եւ որ վերադառնում ենք, թե պատերազմը սպանություն է, այո, նաեւ սպանություն է, բայց այդ պատերազմի երկու տեսակները իրարից շատ հստակ պիտի զատորոշենք, որ մեր մղած պատերազմը սպանություն չէ, մեր մղած պատերազմը մեր սրբությունները պաշտպանելն է։ Դա նաև այս միտքը նաև շատ կարևոր է, որ մենք իրապես են ազգնենք, որ վարդանանք ենք ունեցել, և սա հավատքի համար մղված առաջին, քրիստոնեական հավատքի համար մղված առաջին ազգային պատերազմն է։ Եվ մենք այստեղ ինչ էր մեր նշանաբանը՝ վասն Հիսուսի, վասն հայրենիաց, Հիսուսի համար և հայրենիքի համար։ Խորքի մեջ նույն բանն է այսօր։ Նորից պատրաստվում ենք, ինչպես են նույն բանը, որովհետև նորից մեր քրիստոնեական սրբություններն են ոտնահարվում և իրենք այսպես ջիհադ են կանչում։ Հստակ է սա, դրա համար ինչ գործ ունի Աֆղանստանցին գա մեր մոտ, կամ Պակիստանի նախագահը հայտարարի, որ էսպես էնպես, որ բացարձակ կապ չունի աշխարհի որ ծայրերում են, ուրեմն հստակ է, որ քրիստոնեության մասինը, ինչու են Շուշիի հենց ամենափրկիչը երկու անգամ ռմբակոծում, և կողքի այնտեղ մսքիթ ունեն, բացարձակ ձեռք չեն տալիս, ուրեմն հստակ է, որ այստեղ քրիստոնեական հարցն վասն Հիսուսի է և վասն հայրենիաց, ու դրա համար եթե մենք ունենք 1036 նահատակ վարդանանց ժամանակ, հիմա մեր նահատակներն էլ գրեթե այդքան են այսօր, և այս մարդիկ նահատակ են, որովհետև իրենք գիտակցաբար են պաշտպանում։ Մենք ասենք հենց չենք գնում, գիտեք, երևի մեր, չգիտեմ, մարդկության պատմության մեջ կա նման ազգ, տեղյակ չեմ, որ երբեք չի հարցակվել, որ ինչ-որ մեկի սրբությունները պղծի, մշտապես պաշտպանել է իր արժեքները, կողքերներս նայենք, կամ ընդհանրապես աշխարհում նման պետություն ես չգիտեմ, եթե կա թե ոչ, բայց մենք հենց այս պետություն ենք, այսինքն մենք քրիստոնեական առաքելությունները, առաքինությունները, ավելի ճիշտ, մենք պահել ենք մեր ազգում, և միջև օրս մենք սա անում ենք, ու դրա համար այստեղ մարդասպանություն չի կոչվում այդ բառը, այդ բառը կոչվում է նահատակություն, ինչպես որ ասվեց, որտեղ մենք չենք գնում մարդ սպանելու, մեր նպատակը մարդ սպանելը չի, մեր նպատակը մեր ազգը, մեր սրբությունը պահելն է, բայց եթե այդ պահելու ընթացքում ստիպված ես անել, ուրեմն դա ես չեմ գնում նա մարդասպանության, սա կարևոր է անդրադառնալ։ Նշեցիք ավարարի ճակատամարտը և Աղասի Խանջյանի հանրահայտ այս պատկերը կա, որտեղ կարծես և պատմությունից քաղված պատկեր է, և նաև որպես կարծես մարգարեություն է, ինչ առումը, որովհետև երբ որ ուշադիր նայում ես պատկերին, տեսնում ես, որ միայն վարդանանք չեն այնտեղ, այսինքն քահանաները, զինվորները այդ շրջանի, այլ նաև տարբեր շրջանների մեր հայրերն են, մայրերն են, այնտեղ պատկերված է Հայկ Նահապետը, պատկերված է Ավետիք Իսահակյանը, մի այլ տեղ պատկերված է, այսինքն ընդգրկված մի ամբողջ պայքար է ազգի, և ոչ միայն զինվորական, այսինքն ոչ միայն հոգևոր, այլ նաև մշակութային, գիտական, ամեն ձևով է այս պայքարը արտահայտվում, և թերևս այսօր չի դադարում այս մեր պատերազմը, այսինքն մենք պիտի պատերազմենք և պիտի պայքարենք ոչ միայն Արցախում, Արցախի սահմանները պահելով, մեր հողերը պահելով, այլ նաև մեր առօրյայի մեջ, մեր մասնագիտության մեջ, մեր կոչումների մեջ, դառնանք լավագույնը, դառնանք ուժեղագույնը, որպեսզի նայենք այսօր Սփյուռքում ինչպես են տարբեր մասնագիտությունների անհատներ, այսպես գումարներ հայթայթում տարբեր միջոցներով, տարբեր ուրեմն տեղերից, և տեսնենք, որ օրինակի համար երաժիշտները համերգ են, երեք էստեղ համերգ տեղի ունեցավ հրաշալի, մեր երաժիշտները համերգ նվիրեցին մեզ, և հաճախորդները, ովքեր որ այսինքն այցելեցին համերգը, նվիրատվությունների միջոցով բավականին գումար հավաքվեց, չգիտեմ, նկարիչները, հազար տեսակ մասնագիտություն և կոչում, և նաև կարևոր է եկեղեցու հենց հոգևորականության
ընդգրկվածությունը այստեղ պատերազմի մեջ, այսօր ցավոք սրտի իմացանք, որ մեր երկու սարկավակ եղբայրները նահատակվեցին, բայց եկեղեցու ներկայությունը հենց զինվորների կյանքում, գիտեմ Տրայր, որ դուք խոսում եք այնտեղ Հայաստան մեր քահանայրերի հետ և նաև անմիջապես Արցախում այնտեղ մտերիմներ ունեք, մի քիչ դրա մասին կուզեմ խոսել։ Ուրեմն տարօրինակ չէ, որ հոգևորականը նաև զինվորի կողքին պիտի լինի, տարօրինակ կլիներ, եթե չլիներ, որովհետև շատ լավ գաղափարը ներկայացրեցիք նաև Խանջյանի այդ պատկերով վարդանած, մեր պայքարը երբեք զենքի պայքար չէ, և արդար պայքարը երբեք չի կարող զենքի պայքար լինել, կնշանակի թե նաև մեր հաղթանակն էլ զենքի հաղթանակ չէ, ինձ սխալ չհասկանաք, թե ասում եմ, թե զենք չպիտի վերցնենք, ոչ, այդ զենքը վերցնելիս մենք ավելի ուժեղ պիտի լինենք մեր արժեքների մեջ, և այդպես է, և այդ է պատճառը, որ ահա նորություններով ամեն անգամ նկարագրվում է, թե ինչպես Թուրքիան, Ադրբեջանը, ահաբեկիչները, ուրիշ-ուրիշ երկրներից հատուկ ջոկատայիններ չեն կարողանում իրենց խնդիրը իրականացնել, ինչու, որովհետև մեր պարս զինվորը 20 տարեկան իր արժեքների վրա հաստատ է, որովհետև նույնիսկ կարող է չգիտակցել, բայց Խանջյանի այդ պատկերի տեսիլքը ինքն էլ ունի, ինքն էլ ունի, որովհետև ահա զենքի ուժով փորձում են մեր արժեքները ուրեմն նսեմացնել, կործանել, չի ստացվում, ինչու, որովհետև մենք նախ և առաջ ուժեղ ենք որպես այդպիսին, մենք, որպես հայ քրիստոնյա, ով ունի իր եկեղեցին, իր մշակույթը, իր պատմությունը, իր փորձառությունը պատմությունից, իր գաղափարները, իր արժեքները, և դա է հիմքը, որի վրա կանգնած է զինվորը զենքը ձեռքին, եթե այդ հիմքը չլինի, զենքը ձեռքին զինվորը նույնիսկ կարող է այդ պատերազմը հաղթել, բայց վերջին հաշվով պարտված լինել, և վարդանանց օրինակը բերեցինք, ինչպես եղավ, որ 300 հազարանոց պարսից զորքը թողեց և վերադարձավ, որովհետև այդ մեկ օրվա ընթացքին 60 հազար հայոց զորքը, որ մեծամասամբ նույնիսկ զինվորականներն չէին, հոգևորականներն էին այնտեղ, գյուղացիներ այնտեղ, արվեստագետներ այնտեղ, խաչքար փորագրողներ այնտեղ, ինչպես եղավ, որ թողեցին ու վերադարձան, մենք շատ անգամ ասում ենք բարոյական հաղթանակ տարանք վարդանանց պատերազմին ավարայրում, ինչ է նշանակում բարոյական հաղթանակ, ինձ համար դա բարոյական հաղթանակ չէր, դա իսկական հաղթանակ էր, և որ ասում ենք բարոյական հաղթանակ փորձելով նսեմացնել այդ հաղթանակը, պետք չէ այդպես բան անել, այո, բարոյական պատերազմ էր, որ մղում էինք և հաղթանակի հասանք, հասանք, որովհետև հաստատ էինք մեր արժեքների վրա, հաստատ էինք մեր սրբությունների վրա, և գիտեինք, թե ինչի համար ենք այդ պատերազմը մղում, այսօր էլ այո կարող ենք ուղիղ համեմատական բերել ավարայրի, վարդանանց ոգու, և այսօր Արցախի, և այսօրվա զինվորի ոգու մեջ, և երբեք զինվորը մենակ չպիտի լինի միայն զենքը ձեռքին, այլ պիտի այդ ամբողջ մշակույթի, հավատքի, եկեղեցու հիմքի վրա կանգնած պիտի լինի, այդ խրամատ, այդ հիմքը պիտի լինի, որպեսի կարողանա այդ հիմքի վրա կանգնած զինվորը զենքը ձեռքին մարտնչել և հաղթանակի հասնել, իրական հաղթանակի, ոչ թե տարածքային հաղթանակի, ոչ թե զենքի հաղթանակի, այլ իրական հաղթանակի։ Մասնակցության մասին խոսելով, Տրայր, ուզում եմ այստեղ նաև անպայման նշենք, որ նահատակության այդ չափը ինչպես կարող է դրսևորվել, երբեմն չենք անդրադառնում, որ մեր պարզ գործողություններով և մի քիչ մեզ նեղություն, մի քիչ միգուցե, մի քիչ պետք եղած, չնայած հիմա այն վիճակը չի, մի քիչի խնդիրը չի, այլ ամբողջական այս նվիրումն է, և մասնակցությունը խնդրում եմ ցուցաբերեք
դրամահավաքի մեջ, որ կատարվում է համահայկական հիմնադրամի միջոցով, ուղղակի ուզում էի սա հիշեցնել, որովհետև կարևոր է այս ընթացքը և թափը չպիտի կոտրվի, և դեռ պիտի շարունակենք այդ գումարը մեծացնել, որովհետև խնդիրը հենց գումարի մեջ չէ, գումարը ինքը մեր ձեռքերն են, որ մենք մեկնում ենք Հայաստան, Արցախ մեր սիրելի հայրենակիցներին։ Այդ մտքի վրա միանգամից մոտես նշել էին նաև Մովսեսի պարագան շատ խոսուն, երբ որ ամաղեկացիների հետ պատերազմում են ելից 17-ի մեջ, և այստեղ զենքը կա, կրվողները կան, խնդիր չի, Մովսեսը ձեռքերը բարձացրել է, և իր ձեռքերից է կախված իր բանակի հաղթանակ, երբ որ թուլանում են ձեռքերը, բանակը սկսում է պարտվել, երբ որ նորից բարձրացնում են, նորից սկսում են հաղթել, և այս դեպքում Ահարոնն ու Օֆսրը ամեն մեկը միմի ձեռքին փորձում են, աթոռ են, քար են դնում, որ նստի և ձեռքերը պահում են, և եթե ինչքան ձեռքերը բարձր մնացին, իրենք հաղթանակը տարան։ Այսինքն հետաքրքիր է, որ ռազմիդաշտը կա իբրև այդպիսին, և կա նաև այսպես կոչված թիկունք հասկացողությունը, որ մենք հաճախ ուրիշ բան ենք հասկանում, բայց խորքի մեջ իրական թիկունք այս հոգևոր ձեռքերն են, որ ամեն ինչն է մեր ինքնությունն է, և այդ ձեռքերը մենք մշտապես պիտի բարձր պահենք, եթե այս ձեռքերն են կան, բանակը այնտեղ արճակատման բանակը չի հաղթելու, և ինչ է անում խորքի մեջ, այս վերջերս ԱԱՏՆ-ն նորից հայտարարեց, փորձում են այս թիկունք, այս երկու ձեռքերը մեր բազուկները իջեցնել, ցույց տալով մեր, ասենք, նահատակներին, մեր դժվարությունները, և դրանով մենք չենք հասկանում, որ մենք թուլացնում ենք մեր ձեռքերը, մենք իրավունք չունենք թուլանալու, որովհետև Աստված մեր հետ է, հենց նույն ժամերգությունների մեջ, հենց նույն շնորհալու աղոթքների մեջ, բազում անգամ այս բառն են գտնում, զի Աստված ընդ մեզ է, որովհետև Աստված մեր հետ է, մեր պատերազմը արդար պատերազմ է, և այս գիտակցությունը ես իբրև հայ քրիստոնյա պիտի ունենամ, որ Աստված մեր հետ է, և եթե Աստված իմ հետ է, ով կարող է իմ դեմ լինել, այս գաղափարը շատ կարևոր է, որ ես ին ունեմ, իմ ձեռքերը միշտ պարզեմ, բարձր պայմ, և եթե ես էլ թուլանում եմ, այս դեպքում Տերային ու Վահեն իմ ձեռքերը պահեն, կամ հակառակը ես ձեր ձեռքերը պահեմ, այստեղ է գաղտնիքը հաղթանակի։ Դերևս կարևոր է հասկանալ, նախ Կիրակնորիայի իմ աշակերտներին միշտ փորձում եմ այդ խորությունը, այդ խոսքի ավելի պարզեցնեմ, որովհետև երբ որ ասում ենք, եթե Աստված մեզ հետ է, ով կարող է մեր դիմացը կանգնել, բայց երբեմն չենք հասկանում, թե Աստված ասելով ումի նկատի ունենք, այդ մեծությունը, այդ ուժը, այդ անսահմանությունը, որ մեզ հետ, թե որպես անհատ, թե որպես ազգ, համայնք անձնական հարաբերություն են աստեղծել, և այստեղ նաև կարևոր է հասկանալ, որ երբ ասում ենք Աստված, հասկանում ենք արդարության Աստվածը, հասկանում ենք ճշմարտությունը ինքը Քրիստոս, և մեր պատերազմը փաստորեն արդարության և ճշմարտության պատերազմ է, ինչպես որ ասացիք, մեր պատերազմը Քրիստոսի համար է, մեր պատերազմը մեր հայրենիքի համար, հենց դա է, և ուզում եմ այստեղ ժամանակը, քանի որ արդեն սպառվում է, սրանով էլ հենց ավարտենք, և կխնդրեմ ձեզ, Տերայր, հենց այս գաղափարով, որպեսի ավարտենք։ Այո, շատ կարևոր է միշտ գիտակցել, որ քո ճանապարհի վրա, արդարության ճանապարհի վրա Աստված միշտ քեզ հետ է, բայց տեսեք ինչ ասացի, քո արդարության ճանապարհի վրա, այսինքն դու մարդ ես, ժողովուրդը, եկեղեցին չի կարող ասել ինչ էլ որ անեմ Աստված ինձ հետ է, քո ճանապարհը պիտի միշտ արդարության ճանապարհը լինի, քո պայքարը միշտ չարի դեմ պիտի լինի, արդարության համար պիտի լինի, խաղաղության համար պիտի լինի, և այն ժամանակ վստահությամբ այդ աղոթքը պիտի բարձրացնես առ Աստված, զի Աստված ընդ մեզ է, և նաև փոխանցես ժողովրդին, քո նմանին, եղբայրներիդ, քույրերիդ, որ քաջեղեք, մի վախեցեք, այո, դժվարություններ պիտի գան, ով ասեց, որ պիտի դյուրին ու հեժ լինի քրիստոնյայի, քրիստոնյա ազգի եկեղեցու ճանապարհը, ոչ, որովհետև քո այդ արդարությամբը պայքարում ես ամբողջ աշխարհի, նյութի, չարի դեմ, և այդ ճանապարհը, արդարության ճանապարհը, այո, դժվար է, բայց պիտի քաջարելվենք, որովհետև Աստված մեզ հետ այդ արդարության ճանապարհի վրա։ Ամեն։ Սիրելիներ, շնորհակալություն, որ դիտեցիք այս հաղորդումը, ուզում եմ հիշեցնել, այսօր զրուցեցինք Քրեսենտա Հովտի, սրբոց Առաքելոց, Հայաստանյան Առաքելական
եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Ավետիս Քահանա Աբովյանի հետ եւ առաջնորդանի էկումենիկ հարաբերությունների պատասխանատու եւ գրատարանավար պարոն Հայկ Մադոյանի հետ։ Շնորհակալ ենք, պինդ եղեք եւ աղոթող մնացեք։